Lehastanum iaha carta kingorțării nahararneri holotic saninelor nisti șergeana cum teria unet seladrbejani e turkia iar gorț nahararneri handipuma. Jehum Bayramov e mevlut ceavu șoglunk în argelentarața șergeana in mișar carcer. Handipumiceto Bayramov twitteri microblogum grele vor tur gorț în gerocet andra dar cele nevier com hetak crucian harceri. Nandgățele adrbejan nu turkian mișt miasinen megaz gier cu peduțun. Ceavu șoglun el haitarare le te adrbejanții iehporhet când argelen hetaga kailere, Ankaran e bakun mișt miasinen. Zerk-zerkit evat șeștele turc divanegete. Vrăstanul mai țov gât nevoh Covcasian banac țuțiunării harțelor va vac horăște ca în Filip Richere haitarele vor ait ierchire care vor dere hahum tarața șorgeanum hahauțian ev ca inuțian hastat mangorțum. Nahișețele vor sește în gorța acțelet, Bilisi het vor pe saia stani eva drbegeani micev car ca vor man mici norti. Richere Hoscov, Vrăstan evra miuțian monitoring în mehanism neri ajac țuțiam șaruna cu mene pastel tarața șorgeane in amvătanguțiane. Nana event gățele vor miețel nang nerevăcera cane, ochnelu Vrăstan in apahoveli amvătanguțun nu bareche țuțiună, inci pe zdarele verci în iară sunt arba. Մենք հպարտ ենք, որ աջակցում ենք ՆԱՏՕ-ին և Եվրամիությանն անդամակցելու Վրաստանի ձգտումներին, հավելել է Պաշտոնյան։ Ավելի վաղ Ռիքեր աշխատանքային այցով մեկնել էր Ադրբեջան, հանդիպել այդ երկրի նախագահի և արտաքին գործերի նախարարի հետ։ Նա տեղեկացրել է, որ Բաքու և Թբիլիսի այցերից հետո կժամանի նաև Հայաստան։ Իրանի հարցով Միացյալ Նահանգների հատուկ ներկայացուցիչ Ռոբերտ Մալին հայտարարել է, որ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը կարող է գնալ ռազմական լուծման, թույլ չտալու Իրանին միջուկային զենք ձեռք բերել։ Սակայն դա դիտարկվում է որպես ծայրահեղ միջոց, այս պահին Վաշինգտոնը դա չի դիտարկում և նման անհրաժեշտություն չկա։ Պետք արտուղարության ներկայացուցիչի խոսքով Միացյալ Նահանգները կարծում է, որ Իրանի միջուկային գործարքի հետ կապված խնդիրները լուծելու լավագույն տարբերակը դիվանագիտությունն է։ Դեռ հույս ունենք, որ Իրանը կփոխի իր ներկայիս դիրքորոշումը, ասել է Մալին։ Միացյալ Նահանգների պաշտպանության նախարար Լոյդ Օստինը հեռախոսազրույց է ունեցել թուրք գործընկեր Հուլուսի Աքարի հետ, նա անհանգստություն է հայտնել Սիրիայի հյուսիսում էսկալացիայի կապակցությամբ և ընդգծել, որ Պենտագոնը կտրականապես դեմ է Թուրքիայի նոր ռազմական գործողությանը։ Օստինը հավելել է, որ տարածաշրջանում վերջին ավիահարվածները սպառնացել են Սիրիայում իսլամական պետության դեմ պայքարող Միացյալ Նահանգների զինվորականների անվտանգությանը։ Ամերիկացի պաշտոնյան ընդգծել է Միացյալ Նահանգների և Թուրքիայի միջև ռազմավարական հարաբերությունների կարևորությունը, ինչպես նաև ցավակցություն հայտնել Թուրքիայում տեղի ունեցած ահաբեկչությունը կապակցությամբ։ Թուրքական կողմի տվյալով պաշտոնյաները քննարկել են տարածաշրջանային և երկկողմ հետաքրքրության հարցեր, անդրադարձել անվտանգային խնդիրների։ Աքարը շեշտել է, որ Անկարան և Վաշինգտոնը կարևոր դաշնակիցներ են։ Նա ընդգծել է, որ Սիրիայում հակաահաբեկչական գործողության նպատակն է ապահովել խաղաղ բնակչության անվտանգությունը և Թուրքիայի սահմանները։ Աքարը պնդել է, Թուրքիայի գործողությունն ինքնապաշտպանական բնույթ է կրում և բախում է ՄԱԿ-ի կանոնադրության 51-րդ հոդվածից։ «Մեր միակ թիրախ նահաբեկիչներն են և ոչ դաշնակցային ուժերը կամ խաղաղ բնակչությունը», հավելել է Աքարը։ Միացյալ Նահանգների զինված ուժերի կենտրոնական հրամանատարությունը հաստատել է, որ իսլամական պետությունը հաբեկչական կազմակերպության առաջնորդը սպանվել է հոկտեմբերին հատուկ գործողության արդյունքում։ Աբու Ալ-Հասան Ալ-Հաշիմի Ալ-Քուրեյշի մահը եւս մեկ հարված էր իսլամական պետության համար, ասված է ամերիկյան կողմի հայտարարության մեջ։ Պենտագոնում նշել են, որ իսլամական պետությունը սպառնալիք է տարածաշրջանի համար, և Միացյալ Նահանգներն աշխատում է գործընկերների հետ վերջնականապես ջախջախելու այդ ուժերը։ Վաշինգտոնը Ուկրաինային ավելի հեռահար զինատեսակներ չի մատակարարում էսկալացիայից խուսափելու համար։ Այնուհանդերձ Միացյալ Նահանգները և դաշնակիցները մտադիր են Կիևին հակաօդային պաշտպանության լրացուցիչ ժամանակակից համակարգեր տրամադրել, հայտարարել է Սպիտակ տան ներկայացուցիչ Ջոն Քիրբին։ Նա նաև հիշեցրել է, որ Միացյալ Նահանգներն արդեն Ուկրաինա է ուղարկել ՆԱՍԱՄՍ զենիթահրթիռային համակարգեր, որոնք բավականին արդյունավետ են գործել։ Դիանա Գասպարյան, Լուրեր։